Չէ, դե Մեսսիի պես քթածակով շուստրի ֆուտբոլիստ չկա, էդ հեչ, բայց Ռոնալդոն ասենք։ Բիձիկիչ, լավ ես։ Հա, լավ, ցավդ տանեմ, դու լավ ես, քու մասին ի խոսում կակրաս։ Ռոնալդոն ամենաուժեղ ֆուտբոլիստն ա իրանց թաղի։ Արա, չուտեք էդ քյաբաբը, չուտեք, հորս արև ժոգա տալի։ Արդեն կերել ենք։ Կերել եք։ Վախ, արա, վախ, սոդայա ջուր։ Բայց դե ո՞վ էր պատկերացնում, որ ձեր թիմը տեղ խայտառակ կլի, ախպեր, դե ինչ բան էր օրինակ։ Ա, դե սպանեցիք, եկեն մեկ կենեմ ինձ ասում, ախպեր, ես ինչ անեմ, սա թիմային խաղ ա, մի որ պաս չեն տալի, դնգլոշ գդեն են, ես ինչ անեմ, պետք ա պաս տան, չէ՞ որ ես էլ խաղ շահանստամ։ Իմ հաջողության գրավականը ավլյուկով ճաշն ա, սխտորմածնով։ Խաղից առաջ մի աման ուտում եմ, սխտորի հոտը բու ա անում, զալերն ունք հիմա ինձանից մոտիկանան գնդակ խլեն, դրա համար էլ ես գոլ եմ տալի, ողորմի տատիս։